Վերաքննի ճատյանում արդարացում պահանջող Սամվել Բաբայանը այսօր իր վերջին խոսքում հայտարարեց. Գնալու է մինչև վերջ, չի ընդունելու մեղքը։ Սա սակաց գործ, սա շինցու, այդ շինցու գործը փորձում են իրականացնել իրաց ուզած ձևի, ես ացանացան գնալու եմ մինչև վերջ, ես մեղքը իմ վրա, ես չեմ վերցնելու, մինչև վերջ, ինչքան պետք լինի, ես ցիկը բերեք թարգեք։ Առաջին Ատյանի կողմից 6 տարվա ազատազրկման դատապարտված Բաբայանը ելույթի սկզբում նախետաքրքրվեց. Արժե արդյոք խոսել։ Բայց որ հանդես են տալիս հարգելի դատապարտող, տալիս է թե պրոստ ձևական բնույթապետ հանդես է։ Կա, թե կամ տալիս է կամ չի տալիս, դա լավ չէ էլի։ Սա մենք օրենքը տրորում ենք, թքում ենք, երկրի վրա չենք ուզում օրենքով աշխատենք, բայց ամեն օր բրբջում ենք, որ նոր օրենք դրական բասա ենք ընդունում, փոխում ենք։ Սամվել Բաբայանը պնդեց, մեղադրողը ենթատեքստից կտրել է իր խոսքը, գաղտնալսումների մի մասը միայն կցել գործին։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախկին նախարարը միջնորդել էր, որ վերաքննի ճատյանում ձայնագրությունը լսվի ամբողջությամբ, դատարանը մերժել էր։ Կես ժամ ես խոսում եմ Սանասարի հետ, 2 րոպեվա ձայնալսում են դրեց այդ թեմա ու փորձում են կոնտեքստից հանած տողերով վերագրել, հաստատել իրաց մեղադրանք։ Դուք էլ ինձ առաջարկում եք լռել, ընդունել դա։ Բաբայանը կրկնեց առաջին Ատյանում տված ցուցմունքը, թե Իգլայի մասին իմացել է ընկերոջից, Սանասար Գաբրելյանից, ով ցույց է տվել հրթիռի նկարները, խորհուրդ հարցրել, արժե նվիրել բանակին։ Ինքն էլ ասել է, որ առանց ցնուցման սարքի այդ խողովակն անպիտան է ու խորհուրդ տվել տանել Ղարաբաղի գյուղերից մեկում թաղել, տեղը հայտնել զինվորականի, գուցե հետագայում զինուժում ինչ-որ բանի ծառայի։ Ես կարա ասել եմ, ես չեմ հրաժարվում, բոլորս է բարձ, ինչի համար եք դատում։ Դա ուղղակի ցանկություն է որոշ մարդկանց, այլ հարց է, բայց ոչ թե ասեք, ես ինչ օրենքը խախտել եմ։ Ներկոտված եվրոների մասին էլ Ղարաբաղցի նախկին զինվորականը նորից ասաց, ռուսաստանաբնակ ընկերոջից պարտքն է ստացել, չի իմացել, թե ինչ ծագում ունեն փողերը։ Ի տարբերություն Սամվել Բաբայանի, նրա մարտական ընկեր, այս գործով մյուս մեղադրյալ Սանասար Գաբրելյանը, քաղաքական հայտարարություն արեց, պնդելով, թե իրեն ազատազրկել են Սեյրան Օհանյանի դաշինքին աջակցելու համար։ Բարերի միացումից դառնում է նախադասություն, նախադասությունն է լավ կպցնում ես իրար, դառնում է մի լավ գյուլնաստատու հեքիաթ։ Ես հեքիաթը որ սարքել եմ, ես ինչ չեմ սարքում, որ պարզ կանգնեն ասեն, գիտես ինչ, Էջմիածին շտաբ բացելու համար, հարգելի Գաբրելյան, դու մեղադրվում ես, չգիտեմ որ օրենքով։ Ուրեմն ինձ զգուշացրել են, որ կանգրել են քեզ ձերբակալել են։ Հիմա ասեմ պատճառը, օրորի այդ շտաբ բացելու համար, Էջմիածին, ուրիշ ոչ բան չկա ստեղ, այդ տրուբան էլ սարքում ես հարգելի, հարգարժան մեղադրողը, տոյեսի մոտ, որովհետև կան հաստավիզ մարդիկ, որոնց դուրը չի գալի շտաբը։ Հիմա երկու շտաբ եք բացել, մեր ընկերներին օգնել են, իրանք էլ են ուզում դեպուտատներն են, իրանք էլ են ուզում օրենք պահեն, օրենք գրեն։ 3 տարվա ազատազրկման դատապարտված Գաբրելյանը հիշեցրեց, այս գործով առանցքային դերակատար զենքը իրավապահներին հանձնած Հրաչյա Մայիլյանը ազատության մեջ է, դատարանում էլ հրաժարվել է ցուցմունք տալ։ Այդ ո՞նց է լինում այդ մարդը, որ կոնկրետն իր համար լավ գուլատեր անում ու մեկ էլ նստած ենք ստեղ, թե ինքը առանձին է իր դատը, այդ ի՞նչ դատա, որ առանձին է, ես մի տարի այդ մարդուն չափածուցեցի, որ մեղավոր է, մարդը վերցնում է մի քանի տասնյակ հազար դոլարանոց ապրանքը ու տանում է հանձնում է, ես սով էր, ես ոնց եկավ, ես դիտես տարավ հանձնես։ Մեղադրող դատախազը վերաքնիչ դատարանում ընդգծեց, առաջին Ատյանի վճիրը հիմնավոր է, մեղքն ամբողջությամբ ապացուցված, վճիրը պետք է թողնել նույնը։ Չեմ հարազարնա ամբողջ ապացուցների ծավալին։ Որհետև չունեք, ուր ան դրա դառնաս։ Այդի նույնը կրկնում է, բա ինձ հաստա մեզ մնացած է այ հարգելի դատը։ Պաշտպանության կողմի վերված բոլոր հաստատները հարգելի դատը անիմն են, նշված հաստատները ստուգմանային ենթարկվել նախաքննության, այնպես էլ դատական քննության փուլերում։ Սուտ է խոսում ես մարդը, ինչ ասեմ, ստում է։ Վերաքննիչ դատարանը որոշումը կհրապարակի վաղը։